Հաճախ սերնդի դաստիարակությունն ու ազգի սոցիալական ապահովվածությունը դերասանուհի Ժասմին Ասրյանի կարծիքով ազգային պետական գիտակցության ձևավորման առաջին պայմանն է։ Արդարությունն ու ճշտմարտությունը կյանքի հիմքը համարելով մշտապես առաջ է գնում։ Մարդկային հարաբերությունների մեջ ունեմ մի շատ թույլ կողմ, ավելի ճիշտ երկու թույլ կողմ։ Մեկը նա է, որ հավատում եմ մարդկանց, բայց միաժամանակ չեմ վստահում։ Եվ երկրորդ թույլ կողմը, եթե ես համոզմունքներ ունեմ, ապա անզիջող եմ։ Կյանքի մեծ մասը նվիրել է հայրենիքին օգնելուն։ Միակ դերասանուհին է, ով աշխատանքային գործունեությանը զուգընթաց, մասնակցություն է ունեցել Արցախյան հերոսամարտին։ Շատ բաներ կան, որոնք բացեի բաց չեն ասվում։ Եվ մենք այդ չասվող գործողություններն ենք կատարել։ Իհարկե, ես մենակ չէի, իմ ամուսին ինձ օգնում էր, և իմ հարազատները օգնում էին։ Այդ ժամանակ ստեղծվել էր հայրենիք հասարակական քաղաքական կազմակերպությունը, ես եմ հիմնադրել։ Պատերազմից հետո էլ Ժասմին Ասրյանը շարունակում է զբաղվել հասարակական քաղաքական գործունեությամբ, բարեգործական աշխատանքներով և իհարկե կյանքի իմաստը համարվող արվեստով։ 1981 թվականից որպես դերասանուհի աշխատում է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում։ Յուրաքանչյուր թատրոնը սիրող դերասանի համար թատրոնը համարվում է ընտանիք, երկրորդ ընտանիք, և դժվար է թատրոնի մարդու համար այդ աշխատանքը այն առումով, որ զուտ զգացմունքային է։ Առանձնանում է հիմնականում Կլեայի դերը, իհարկե գլխավոր դերեր խաղացել եմ, և Ուտսիրագորով Կանայք Սյուզոնի դերը, Հիմարից հիմարը ներկայացման մեջ Ուրանիայի դերը։ Ազգային արժեքները պահպանելու, երկրում օրինականության տարածման ու խաղաղության հաստատելու շուրջ ջանքեր է գործադրում։ Առաջիկայում ծրագրում է լուծել Երևանյան լճի խնդիրը։ Հեղինակ է նաև պատմագրական ուսումնասիրությունների և աշխատությունների։ Ապրիլի 2-ին կայանալի կտրություններին Հոյդան թիվ 3 ընտրատարածքում վարկանշային ցուցակով առաջադրել է Ժասմին Ասրյանի թեկնածությունը։ Կուսակցությունը հայ հեղափոխական դաշնակցության, ճանաչելով, ինքս ճանաչելով այդ կուսակցությանը, թե ինչ նվիրում ունի և ինչպիսի դժվար պայմաններում ինքը ծառայում է ազգին, մշտապես եղել է ինձ համար և օրինակելի կուսակցություն, և նվիրական կուսակցություն, և ես շատ հպարտ եմ դրա համար, որ առաջադրել է ինձ հայ հեղափոխական դաշնակցությունը, և ես հպարտությամբ էլ ընդունել եմ։ Անկեղծանում է, որ խորհրդարան մուտք գործելուց հետո էլ իր մյուս աշխատանքները չի դադարեցնի, նույն պատրաստակամությամբ կշարունակի, սակայն առաջնայինը կլինի իր ու կուսակցության ծրագրերը։ Բոլոր ծրագրերը հրատապ են և անհրաժեշտություն ունեն շտապ լուծելու, բայց այդ երկուսը, դա Արցախի խնդիրն է և մյուսը բնակարանային խնդիրն է, որը պետք է անհապաղ զբաղվել այդ խնդրով, բնակարան չունեցող բնակիչներին, հաշմանդամներին, պատերազմի մասնակցած զինվորներին և հաշմանդամներին, և այդ խնդիրները ամենաառաջի հերթին կլինի։ Պարզապես իմ նվիրումը, ես պարտավորված եմ ինձ զգում, որ պետք է բոլոր հարցերով զբաղվել։ Պատրաստակամությամբ առաջ է շարժվում, իրեն նվիրելով ոչ միայն հայ բեմին, այլև հայրենիքին, կերտելով կերպարներ, պատասխանատու լինում և հասնում իր առջև դրված նպատակին, հայ ազգի մեջ սերմանելով սերը դեպի հայրենիք և հոգևոր մշակույթ։ Դուսինե Ավաքյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։